Արդյոք գոհ եք հոսանքից, անջատումներ լինում են։ Իհարկե ոչ, անընդհատ անջատում են, մեկ երկար, մեկ րոպեներով, մի հատ անջատեցին, միացրեցին, անջատեցին, միացրեցին։ Գոհ չեմ։ Անջատումներ լինում են, պատահական, որ գրաֆիկով չի։ Ոչ, ոչ, ամեն ինչ կարգին է, խնդիր չեմ ունեցել այսքան ժամանակ։ Լինում են անջատումներ, բայց տենց հաճախ չէ։ Հեռուստացույցները, տեխնիկան լրիվ փչանում է, անջատում, միանում ժամերով, երբեմն չի լինում, երբեմն, իհարկե, միշտ չի։ Չէ, ընդհանրապես գոհ չենք, որովհետև շատ հաճախ է անջատումներ լինում, տատանումներ էլ ա լինում, նամանավանդ արևային այդ պանելների ինտեգրումից հետո հոսանքը շատ թուլացել է։ Դե եթե վթար ա ալնում անջատվում ա, պիտի հասկանաս, որ վթար ա, ինչ ա։ Մնացածը նորմալ ա։ Առանձնապես տենց շատ գոհ չենք, որտեվ հաճախակի ա լինում անջատումները, անջատումների փոխարեն փոխհատուցում պետք է լինի, բայց առայժմ այդ փոխհատուցումները չի իրականացվում։ Ուրիշ հարցերում էլ, ասենք, նոր հոսանք անցկացնելու, եռաֆազ հոսանք անցկացնելու համար շատ մեծ թվեր են, շատ մեծ կաշառակերություն, ամեն ինչ կա։ Նորմալ ա, ոնց որ չգիտեմ։ Անջատումներ բան։ Տենց հաճախ չէ։ Ընդհանուր առմամբ գոհ եմ, բայց երբեմն անջատումներ լինում են։ Չէ, ընդհանուր նորմալ է։ Կոնկրետ մեր պարագայում ինչ-որ տեխնիկայի խնդիր չի առաջացել, որը երևի ուղղակի բախտերս ա բերել։ Բայց մտերիմներից, հարազատներից շատերն են ասել դրա մասին ու ոչ մի փոխհատուցում, ոչ մի բան։